Բարի օր, բարի լույս, բարի երեկո, ով որտեղից որ դիտում է այս պահին, որ ժամին, որ դիտում է, ողջ չնում են բոլորին սիրելիներս։ Ինչպես եք, այսօր շատ համեղ, շատ քիչ բաղադրիչներով, բայց ճոխ, ընտիր, համեղ, ով չի սիրում սմբուկ, սմբուկով գեղեցիկ ուտեստ ենք պատրաստելու, և տոնական է, և ամենօրյա, և շատ համեղ, մնացեք իմ հետ ու սկսենք պատրաստել։ Սմբուկը սովորական ձևով կտրատեք, երկար երկար, կլոր կլոր, ինչպես որ դուք սիրում եք, որովհետև մի թեթև տապակելու ենք, հետո ջեռոց ենք ուղարկելու։ Ես թողնում եմ ձեր հարացողությանը, կարող եք շրջանաձև կտրատել, կարող եք երկար կտրատել, միևնույնն է, էլի համեղ է ստացվելու, այնպես որ սկսում ենք պատրաստել։ Մի փոքրիկ ձեթ ենք անում, այս նույն բանը կարող եք ջեռոցում անել, ձեթոտել սմբուկը և ուղարկել ջեռոց, բայց այսպես ավելի արագ է ստացվում և մի փոքրիկ ավելի համեղ։ Եվ երկու կողմից մի թեթև ոչ շատ կարմիր տապակում ենք սմբուկները ու իհարկե համեմում ենք աղով, ըստ ճաշակի։ Ես մի փոքրիկ աղ կանեմ, մի փոքրիկ էլ մյուս կողմից։ Սիրելիներս, որպեսզի ձեր սմբուկը շատ ձև չկլանի իր մեջ, ցածր կրակին պատրաստեք, որովհետև որքան բարձր լինի, շատ շուտ կարմրելու է և ձեթը հավաքելու է իր մեջ։ Ցածրացեք կրակը և ցածր կրակում պատրաստեք։ Այսպես շարունակ, հիմա սիրելիներս շարունակում եմ տապակել ամբողջը։ Սիրելիներս, տապակեցինք, հիմա հենց տաք վիճակում, առանց մտածելու, դնում ենք սմբուկները, տաքին ես պատառաքաղով եմ աշխատելու, որովհետև ձեռքերս վառում են։ Դուք որոշեք, քանի հատ եք պատրաստելու, քանի շերտից, ես երևի 3 շերտից կպատրաստեմ, մի 5 հատ կստացվի։ Հիմա մի հատ դեթալ ենք վերցնում, լոլիկի հյութ ենք վերցնում, սովորական լոլիկի հյութ է, այսպես գեղեցիկ տարածում ենք յուրաքանչյուր շերտի վրա։ Հետո մոցարելա պանիր ենք լցնելու, այս ուտեստը միայն մոցարելա պանիրով է շատ համեղ, բայց եթե չունեք ձեռքի տակ, ուրիշ պանիր էլ կարող եք օգտագործել, կարևորը հալվող լինի։ Ես արդեն քերիչով անց եմ կացրել, կարող եք կտորներ, մաններ, խորանարդիկներ էլ բաժանել և լցնել։ Մի քիչ չոր օրեգանո, չորացված, համեղանուշ բույրունի, կարող եք զեյթունի հատիկներ ձիթապտուղ ավելացնել։ Եվ նորից մի շերտ սմբուկ ենք տեղադրելու։ Նույն հերթականությամբ պատրաստում ենք նաև երկրորդ շերտը՝ լոլիկ, պանիր, օրեգանո և սմբուկ։ Աչկաչափով եմ անում ամեն ինչը, իհարկե դուք որոշեք, ձեր տան բաղադրիչները դուք նայեք, որքան որ կհերիքի, այդպես էլ արեք, իհարկե մի քիչ առատությունը ավելի համեղ է տալիս, ավելի համուհոտ է տալիս։ Աշխատեք փոքրիկ շերտերը երեսին դնել, որպեսզի լավ ստացվի, վերջ։ Եվ վերջին շերտի վրա նորից լոլիկ ենք ավելացնում, լոլիկի հյութ, կարող եք թարմ լոլիկի բարակ-բարակ կտրտած շերտեր ավելացնել, բայց խորհուրդ եմ տալիս այս ձևով, որովհետև ավելի համեղ է լինում։
Նորից սպանիր, ջառոցը միացրեք նախապես, եթե նախապես չեք միացնելու, 10-ից 15 րոպե է տևելու, իսկ եթե նախապես միացնեք բարձր ջերմաստիճանի, միս ջառոցը պարտադիր միացրեք, եթե նախապես եք միացնելու, շատ արագ է ստացվելու, որովհետև եփելու կարիք չկա, միայն մեզ պետք է պանիրը հալվի ու վերջ։ Իսկ եթե նախապես չմիացնեք, մի քիչ երկար է տևելու ժամանակը, բնականաբար, որովհետև մեր ժամանակի պետ ջառոցը տաքացնելու։ Սա տորտ չի, խմորեղեն չի, որ պարտադիր պայման լինի նախապես միացնելը, սիրելիներս։ Ես կդնեմ 150 աստիճանում, կարող եք 120 աստիճանում էլ դնել։ Դա ձեզ ինձ է կախացուղակի, պետք է ուշադիր լինեք, որ պաները չվառվի, ինքը հալվելուց հետո անմիջապես կարմրում է, վառվում է։ Ուղղակի անուշ գեղեցիկ գույն պետք է ունենա։ Շատերը օրինակ սիրում են այդ վառված պանիրը, այդպես էլ են սիրում, պահում են, որպեսզի ավելի երկար մնա ջեռոցի մեջ։ Մի փոքրիկ օրեգանո կրկին, ուղարկում ենք ջեռոց, հետո դրա արդեն շարունակում ենք։ Մեր ուտեստը պատրաստ է, տեսեք, հրաշք է ստացվել։ Շատ գեղեցիկ, անուշ, հափուկ, սիրուն տեսք ունի։ Եվ մատուցման ձևն է շատ գեղեցիկ, խորհուրդ եմ տալիս, սիրելիներս, անպայման պատրաստեք։ Մի քանի հատ էլ այսպես բազիլիկ կամ ռեհան, որը որ կհայթայթեք, որը որ կգտնեք, համուհոտ տալու, ինչպես նաև գեղեցիկ տեսք ունենալու համար։ Այ իտալացիները իրենց դրոշը շատ բարձր են պահում, իրենք բազմաթիվ ուտեստներ ունեն, որ իրենց դրոշն է, օրինակ խորհրդանշում, սպիտակ, կարմիր և կանաչ, ինչպես որ ես օգտագործեցի պանիրը, լոլիկը և բազիլիկոն, կապրեզի աղցանը, իրենք ունեն կոնտորնու բանջարեղենը, այսինքն բանջարեղենի 3 տեսակ է տապակված կամ գրիլի վրա արված, որոնք ունեն սպիտակ, կարմիր և կանաչ գույնը, իրենք նույնիսկ իրենց ուտեսների մեջ են իրենց դրոշը բարձր պահում, այնպես որ ես ցանկանում եմ, որ իմ հայերը նույնպես այդպիսին լինեն և պահպանեն ու իհարկե մենք հենց այդպիսին էլ կանք, մենք սովորական հասարակ ժողովուրդ ես, լավ էլ պահպանում ենք այն ինչ կարողանում ենք, մեզանից ինչ կախված է, անում ենք։ Սիրելիներս, դե ինչ տեսեք, ինչ համեղոտ ենք ստացել, հիմա կփորձեմ համակասեմ ինչպիսին է, հրաշք է ուղղակի, տեսեք։ Ինձ սիրելիներս, շատ համեղ ուտեստը պատրաստ է, ես հիմա կհամտեսեմ, ինքան համեղը չեք պատկերացնի, որտեղ կա սմբուկ, մոցարելա պանիր, այնտեղ կա նաև իրան, ես շատ եմ սիրում։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, սիրելիներս, տեսեք, հրաշք տեսք ունի։ Ես այսօր նաև կոնջիկներ եմ պատրաստել, չգիտեմ որ տեսանյութը ամենասկզբից կլինի, հիմա դուք արդեն չգիտեմ դիտել եք թե ոչ, ամեն դեպքում հերթով գեղեցիկ տեղադրում եմ։ Շնորհակալություն սիրելիներս, բարի դիտում բոլորին, բարի օր բոլորին, օրվա շարունակություն բոլորին, սիրում եմ բոլորին։ Ընդ իրեն շատ համեղ է։